բարև եղբայր, մի մոտիկ ացի, կարող ա ես վարակված լինեմ, եւ քեզ վարակեմ, հետո դու հայրիկին վարակես, հայրիկը տատիկին վարակի, ու տատիկը հիվանդանոց ընկնի ու լավ չլինի։ Լավ, դուք ո՞նց եք, այս սոցիալական հեռավորությունը չեն ասե քեզ ինչա։ Դա այն կորոնավիրուսի մասին գիտես, ի՞նչ ա կորոնավիրուսը, գիտես։ Տանը հայրիկը, մայրիկը խոսում են, ասում են սարկած ա, էդի ստիտ բանա չկա իրականում, ասում են տենց բան, բա ի՞նչ են ասում։ Որ ասեք պարոն Բաշյան, դիմակով մածեք կա։ Ասած ճիշտ է, դիմակով է դիմակով է դիմակով է Եթե տենց ցավոք սրտի տենց բան չկա, որ ախորից ախոր չի անցնում վարակը, ա բայց նույն ընտանիքի անդամ եք, բայց ամեն դեպքում զգուշությունը չխանգարի։ Լավ է, մենք ձեր հետ ենք, պարոն Բաշյան, լավ է։